Բարձր սիրելի հայրենակիցներ։ Ցավալի է, բայց փաստ, որ Հայաստանը այլևս դասական բռնապետություն է։ Գրեթե հնարավոր չէ գտնել մի ընդդիմադիր քաղաքական գործիչ, ում նկատմամբ քրեական գործ հարուցված չլինի գործող քրեական օրենսգրքի 137 պրիմ հոդվածով, իբր թե վիրավորանք, ծանր վիրավորանք իշխանավորի նկատմամբ։ Լավ, ուզում հասկանալ, մենք ունենք դատախազություն, թե ոչ։ Ասենք, եթե ես հրապարակում եմ կատարում իմ Facebook-յան էջում, գրում եմ Պիդեր Նիկոլ եւ հենց գրառման մեջ, ոչ թե հետին թվով իմաստուն ձևանալով, այլ հենց գրառման մեջ Facebook-յան Պիդեր բառից հետո փակագծերը բացում եմ, պատեհապաշտ Իսլամասեր կամ Իլհամասեր, դա նույնն է համարյա, դառնալուն ռևոլյուցիոներ։ Կարծում եմ ոչ մի բառը իզուր չի օգտագործված։ Հիմա եթե գործ եք հարուցել, էլի խնդիր չկա։ Այդ 3 ամիս կարանքը չէ, ես կնստեմ, ես պրոբլեմ չունեմ։ Բայց ասենք թե դատախազությունը հսկողություն չի իրականացնում այս դեպքում, քրեական գործ ինչի՞ համար հարուցվում։ Այսինքն ի՞նչ է նշանակում։ Եթե ես կանգնեմ, ասեմ, կամ ինչ-որ մի հատ ինֆորմացիա հրապարակվի, որ Պետրոսյան Գևորգը բռնաբարել է, ասենք, Չապաևի մորքուրին։ Հիմա այդ պտի ասենք թե սա հեջ, որ Չապաևը եպա մեռ է, դրա մորքուրը 1000 տարվա մեռել է, բայց քանի որ նման ինֆորմացիա կա, նա ձեռի հետ քրեական գործ հարուցենք, հետո կտեսնենք հիմքեր կան, ասենք այդ գործը շարունակելու, թե ոչ, լավ է, ես ի՞նչ իրավակարգ կա։ Անհարմար չեք ասում դուք, դատախազություն դուք ձեր տեղում չեք։ Դուք չեք հասկում այդ որ դեպքերում են քրեական գործ հարուցում։ Այսօր այտենց ընդդիմադիր ընկեր չունեն, ում նկատմամբ քրեական գործ հարուցված չլինի այդ հոդվածով։ Դրա համար բերեք այդ հոդվածը, խցկեցիք քրեական օրենսգիր ձեր անթրաշ անգրագետներով, որ կարողանաք մեր նկատմամբ, ուրեմն ասեմ ձեզ, արա, լսի, Նիկոլ, ես ասել եմ, էլի եմ կրկնում, այն որ դու Պիդեր ես, դա միանշանակ է։ Այսինքն պատեհապաշտ Իսլամասեր, Իլհամասեր, բան դառնալյուն ռևոլյուցիոներ, Պիդեր։ Հիմա մի բան ասեմ, նախ ճիշտ է, դա հանրային մեղադրանքի գործ է, իրավաբանները կհասկանան, ինչ եմ ասում։ Բայց այն այդ մարդու բողոքը ուր է, որ ինքն։ Հիմա ես ասենք ասում եմ Բիչ Նիկոլ, այսինքն բարձր իմիջի ճարտասան։ Կարող է այդ մարդը սմանը լավ արել, կարքին ընցի գովացել է, խի՞ է կարա քրեական գործ հարուցում։ Լավ ասենք այդ քրեական գործ հարուցելը դառնա ձեր համար ծամոցամելու նման բան։ Էլի հարուցեք, ես պրոբլեմ չունեմ, պետքա 3 ամիսին կկալանավորվեմ, ես լեց քնթից չունեմ ոչ մի աշխարհում, բայց ասենք սա ինչ իրավակարգ է։ Լավ է դատախազությունը, ես մեծ հարգանք ունեմ դատախազության նկատմամբ, որովհետև երկար տարիներ եղել եմ գլխավոր դատախազին առընթեր օրակավորման հանձնաժողովի անդամ, իմ ուսանողների մեծամասնությունը այնտեղ աշխատում են, բայց ասենք ժողովուրդը դա ի՞նչ է, դուք չեք հսկում ես հետաքննության մարմնի գործունեության նկատմամբ։ Էլի եմ ասում, ես քնքիր չունեմ, ասել եմ, էլի եմ կրկնում, ինչ որ ասել եմ ճիշտ եմ արել, որովհետև ես մեկնաբանել եմ իմ ասած, ես վիրավորանքի նպատակով չեմ ասել, բայց ասենք ընդհանրապես չի հսկվում, թե այդ քրեական գործ երբ կարելի հարուցել, երբ չի կարելի հարուցել։ Այսինքն դուք ի՞նչ ա, բանու գործները թողել եք երկրի գլխավոր հանցագործներին, ընկել եք Գևորգ Պետրոսյանների, բանի Անժելա Թովմասյանների, Սոնա Աղեկյանների, Մարինա Խաչատրյանների, լավ ես չեմ հասկանում, այս երկրում ուրիշ գործ չկա քննելու։ Հանցավորությունը աճում ա, երկիրը անօրինականության մեջ խեղդվում ա, եւ ձեր ամենա գլխավոր գործը այս գործը, արա լավ ամոթ ունեցեք դուք, արա ես էլ եմ ասում, ես կեթամ եմ կնստեմ, էլ հարց չկա, թե խնդիր չկա, բայց այս հա ձեր բանո գործ, սա իրավական կուլտուրա ա, բայց սենց ա եղել նախկինում, այդքան ասպեկտ նախկինում, նախկինում ամեն արտահայտության համար քրեական գործ են հարուցել։ Ուրեմն ես կոչ եմ անում Հայաստանի Հանրապետության գլխավոր դատախազ Արթուր Դավթյանին, իմ գործընկերոջը, որ պատշաճ հսկողություն ապահովի նմանատիպ վարույթների նկատմամբ, եւ նորից եմ ասում, եթե մարդը, նորից եմ ասում, ես հետին թվով իմաստուն չեմ ձևացել, ես իմ արտահայտությունը մեկնաբանել եմ, եւ մենակ իմ խնդիրը չէ, ես թե չեմ էլ իմ մար խոսալու, ես իմ մար ամենաքիչն եմ խոսում քան ուրիշների, բայց այսօր երկրում մտած ընդդիմադիր չկա, որ բան իր հայացների համար քրեական գործ հարուցած չլինի։ Այ ընկերներ, վաղը մյուսօր գալու է ժամանակը, երբ որ դուք պատասխան եք տալու
ակնհայտ անհիմն քրեական հետապնդում հարուցելու համար այսօր դուք անցել եք Նիկոլի ջրերը, այդ քոլի, Նիկոլի ջրերը եւ ասում եք, բանը ճիշտ ենք անում, մենք պետքա գործը քննենք, պարզենք, ի՞նչ է պարզենք, արա, որ ես գրել եմ Պիտեր պատահապաշտ իր համասեր կամ իսլամասեր դառնալու ռևոլյուցիոներ, որ մոմենտն է հակասում ճշմարտությանը, հիմա դես խնդրում եմ դուք ասեք Որը հակասում է, ես կարամ ներողություն խնդրեմ, բայց ես ներողություն խնդրող տղա չեմ, ես կյանքում մենակ ներողություն եմ խնդրել, երբ որ հանգարց ասենք հասարակական տրանսպորտում կամ փողոցում մեկի ոտքը պատահական տարորել եմ, ուրիշ բանի համար ես ներողություն խնդրող չեմ, գնացեք դուք ազգից ներողություն խնդրեք, այ գեդինը մտնեք դուք, որ հազարավոր երեխա գլուխները կերակ տարակ երաբերում թաղեցիք, հիմա էլ գնում եք հետին թվով բան եք ձևանում, իբր հարգանքի տուրք եք մատուցում, կզում գալիս եք, հետո դրանից հետո մեկ, դրանից հետո այդ մեկ լակելու, ֆրֆռալու ձեր համար ձեր հաճույքները անցկացնելու, ձեր երեխեքին, ձեր ընտանիքի անդամներին արտասահման գործ ուղղել, արա դուք գնացեք ներողություն խնդրեք, ինչ ասել եմ լավ եմ արել, հիմա էլ եմ ասում, Պիտեր Նիկոլ, պատահապաշտ, իսլամասեր, դառնալյուն ռևոլյուցիոներ Հիմա մնացածը թողնում եմ իրավապահ մարմինների խղճին եւ դատողությանը։ Շնորհակալ եմ ուշադրության համար։